Անգվածային արտագաղթի եւ ներդրողների վստահության փլուզման պատճառով։ Կառավարությունը չունի տնտեսական կայունացման կամ աճի համար որևէ հետևողական ծրագիր եւ հստակ ռազմավարություն, ինչը հանգեցնում է աղքատության եւ գործազրկության փաստացի աճի։ Չնայած մակրոտնտեսական ցուցանիշների վերաբերյալ պաշտոնական հայտարարություններին, տնտեսական իրականությունը այլ է եւ բնութագրվում է բնակչության մեծ մասի գնողունակության շարունակական անկմամբ, գործազրկության եւ աղքատության խորացմամբ, ինչպես նաեւ արտագաղթի բարձր տեմպերով, որոնք պայմանավորված են աշխատանքի, սոցիալական պաշտպանության եւ ապագայի հեռանկարի բացակայությամբ։ Մխիթանեց կոռուպցիայի նոր մակարդակ։ Նրա տնտեսական անարդյունավետ կառավարում, որ Նիկոլ Փաշինյանը անդառնալիորեն կորցրել է կառավարելու լեգիտիմությունը։ Նրա շարունակական պաշտոնավարումը գոյության սպառնալիք է Հայաստանի Հանրապետության համար։ Կառավարության աղետալի գործունեությունը պետական կառավարման բոլոր ոլորտերում՝ անվտանգություն, արտաքին քաղաքականություն, տնտեսություն եւ սոցիալական ապահովություն ցույց են տալիս նրա հիմնարար անգործությունը եւ տեսլականի բացակայությունը։ Այդ ձախողումների ազդեցությունը վտանգում է հայկական պետականության ապագան։ Ուստի մենք հայտարարում ենք, որ այս պահին արտակարգ իրավիճակի միակ սահմանադրական լուծումը ազգային ժողովի կողմից վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացն է, որը ենթադրում է հետևյալ քայլերի հաջորդականությունը։ Առաջին, վարչապետին անվստահություն հայտնելու գաղափարի շուրջ պատգամավորների կոնսոլիդացիա, ազգային միասնության անցումային կառավարության ձևավորում, որի գերակայությունները պետք է լինեն։ Կայունացնել ազգային անվտանգության իրավիճակը, վերականգնել օրենքի գերակայությունը, ազատ արձակել բոլոր քաղբանտարկյալները եւ երաշխավորել ժողովրդավարական ազատությունները, վերականգնել հանրային համերաշխության մթնոլորտը, կազմակերպել ազատ եւ արդար մրցակցային խորհրդանական ընտրություններ, կասեցնել Հայաստանի միջազգային հեղինակության անկումը, զերծ պահել երկիրը տնտեսական ցնցումներից, միջազգային հարթակներում առաջ մղել ռազմագերիների եւ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության վերադարձի հարցը։ Մենք կոչ ենք անում բոլոր քաղաքական ուժերին, քաղաքացիական հասարակությանը եւ անհատ քաղաքացիներին, ովքեր հավատում են Հայաստանի ապագային, միավորվել իշխանափոխության այս պահին ամենաիրատեսական եղանակի վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացի շուրջ։ Փոփոխությունների ժամանակը հիմա է, նախքան վերահաս եւ հնարավոր է նաեւ կործանարար նոր աղետները։ Հարգելի գործընկերներ, սա այն նախագիծն է, որը մենք մտցրել ենք շրջանառության մեջ։ Սրա հետ կապված նաեւ վերջին ամիսներին բավականին ակտիվ գործընթաց է տեղի ունենում, բավականին մեծ թվով հանդիպումներ, քաղաքական կոնսուլտացիաների ժամանակահատված է, եւ այս տեսանկյունից նաեւ ես ուզում եմ հավելել նաեւ հետեւյալը։ Վերջին ամիսների ընթացքում բազմաթիվ քննարկումներ եղան առայն, թե երկրում ստեղծված աննախադեպ ծանր ու ճգնաժամային իրադրության պայմաններում հավաքական առումով ընդդիմությունը ինչ անելիք ունի, ինչ առաջարկ ունի հասարակությանը եւ որն է պայքարի ամենաարդյունավետ ճանապարհը։ Հանրապետականը իր հստակ դիրքորոշումը արտահայտել է, ինչը դրսևորվել է պատիվ ունեմ խմբակցության նախաձեռնությամբ կառավարությանն անվստահություն հայտնելու գործընթացի մեկնարկով։ Թեպետ մենք մեր մոտեցումը ի սկզբանե ներկայացրել էինք, սակայն մշտապես հայտարարել ենք, որ պատրաստ ենք ոչ միայն այս գործիքի, այլ ընդդիմադիր դաշտում առկա այլ գործիքակազմերի ու առաջարկների շուրջ քննարկումներին, որովհետև մեզ համար առաջնայինը լայն կոնսենսուսի համախմբման գործընթացի ձևավորումն է։ Այս ամիսների ընթացքում բազմաթիվ քաղաքական եւ հասարակական ուժերի, նախաձեռնությունների, գործիչների եւ պարզապես իրավիճակով մտահոգ քաղաքացիների հետ ենք հանդիպել։ Առավել առարկայական քննարկումները, որը ունեցել են ավելի ինտենսիվ բնույթ, ունեցել ենք վերջին 2-3 շաբաթվա ընթացքում քաղաքական դաշտի տարբեր մասնակիցների, դերակատարների հետ հանդիպումներում։ Եթե ամփոփեմ վերջին ամիսների քննարկումները, ապա ակնհայտ է, որ առնվազն մի քանի առանցքային հարցերում ընդհանուր առմամբ ունենք ձևավորված կոնսենսուս։ Առաջինը դա վերաբերում է կառավարությանն անվստահություն հայտնելու հիմքերին, որի հետ կապված իրական ընդդիմադիր շրջանակներում մոտեցումները ներդաշնակ են։ Երկրորդ, ներընդդիմադիր դաշտում կա հստակ
փոխհամաձայնեցում այն հարցում, որ պետք է առարկայական քայլեր ձեռնարկել գործող իշխանությանն ու նրա ղեկավարին կոմֆորտ զոնայից դուրս բերելու եւ իրականության հետ առերեսվելու համար։ Երրորդ, ընդդիմադիր դաշտում գերիշխող է այն մոտեցումը, որ չպետք է թույլատրել իշխանությանը սեփական օրակարգը հասարակության վզին փաթաթել է եւ ընդդիմությունը պետք է այս առումով նախաձեռնողականություն դրսևորի օրակարգի ձևավորման եւ խաղի կանոններ թելադրելու առումով։ Չորրորդ, ընդդիմադիր դաշտում արկա է ընկալում, որ մեր երկրում ու դրա շուրջ տեղի ունեցող իրադարձությունները կարող են պատուհան բացել ներքաղաքական process-ները արդյունավետ ռեսերի վրա դնելու եւ մեր քաղաքացիների առաջ բարձր պատասխանատվություն ստանձնելու համար։ Հինգերորդ, ներընդդիմադիր հարաբերություններում ավելի շատ արկա է փոխըմբռնման, միմյանց ձեռք սեղմելու եւ համախմբվելու տրամադրություն, քան հակադրվելու, ինչը բարենպաստ պայմաններ է ստեղծում համազգային ճակատի ձևավորման համար։ 6-րդ, բոլորս էլ գիտակցում ենք, որ մեր քաղաքացիներն իրադրության առանձնահատկություններն ու վտանգավորությունը գիտակցելով մեզանից ակնկալիք ունեն, որ մենք շարժվենք ոչ միայն ընտրական տրամաբանության շրջանակներում, այլ անենք մեզանից կախված հնարավորինը միջև ընտրություն իրավիճակ փոխելու եւ այս իշխանության ագրեսիան սեփական ժողովրդի նկատմամբ զսպելու ուղղությամբ։ 7-րդ, մեր նախաձեռնած քննարկումները նաեւ ցույց տվեցին, որ կա բավականին լայն ընկալում առայն, որ գործող իշխանության առաջնորդի պաշտոնավարման յուրաքանչյուր օրը հղի է մեր երկրի համար ծայրահեղ վտանգավոր հետևանքներով։ Օրինակ, երբ քաղաքական դիսկուրսում նոր էր շրջանառվում կառավարության անվստահության հայտնելու գաղափարը, արդեն այդ պահին ստեղծված իրավիճակային սրացումներով հայ առաքելական եկեղեցու դեմ իշխանական սարսափելի հարձակումները դեռ այսպիսի ծայրահեղ մակարդակի չէին հասել։ Եկեղեցու երկու հարգված սրբազանները դեռևս չէին կալանավորվել։ Մեզ հետ միասին էր մեր ընկեր Արտուր Սարգսյանը, արցախցի մեր գործընկեր Դավիթ Գալստյանը, նահատակված մեր հայրենակից Ակոբ Ռոստոմյանի հարգարժան հայրը, Արա Ռոստոմյանը, բազմաթիվ քաղաքական բանտարկյալներ, բարերար Սամվել Կարապետյանը։ Ի վերջո չկային Վաշինգտոնյան պայմանավորվածություններն ու հասարակությանը մոլորեցնող տոտալ կեղծիքի արմատական դրսևորումները։ Հարգելի գործընկերներ, մինչ այս լսումները տեղի ունեցած քաղաքական կոնսուլտացիաներն ու այսօրվա միջոցառումը պետք է դառնան այն հանգրվանային կետը, երբ կստակեցվեն ոչ միայն մեր դիրքորոշումները, այլ հնարավորություն կստանանք շարժվելու իրավիճակից բխող լավագույն ճանապարհով։ Հանրապետականի առաջարկն արդեն հնչել է, լայն քննարկումների առարկա դարձել, եթե կան այլ մոտեցումներ եւ լուծումներ, մենք պատրաստ ենք դրա դետալային քննարկմանը։ Եկեք մի կողմ դնենք այս կամ այն փուլում մեր մեջ եղած բոլոր տարաձայնությունները, նեղ քաղաքական շահերը եւ մանրամասն քննարկումներով կարծիքների փոխանակմամբ հասնենք առավելագույնս մեծ կոնսենսուս ապահովող եւ դրա իրականացման համար վստահելի ու փոխընդունելի գործիքների շուրջ համաձայնության։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն պարոն Աբրահամյան, խնդրում եմ մնացեք հիմնական ամբիոնի մոտ։